Արցախի արդեն 8 ամիս տևող շրջափակման հետևանքով Արցախում սննդի ու դեղորայքի լուրջ պակաս կա, պատշաճ բուժօգնություն չկա, 15,000 քաղաքացի գործազուրկ է, տնտեսությունը քայքայված։ Նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարում է, հումանիտար աղետի շեմին հայտնված Արցախը այսօր ենթարկվում է Ադրբեջանի կողմից իրականացվող ցեղասպանության։ Եթե ձևակերպելու լինենք, Արցախը մի մեծ համակենտրոնացման ճամփար է, որտեղ Ադրբեջանը իրականացնում է ցեղասպանություն։ Արցախը վստահել է նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարության տակ դրված Ռուսաստանի Դաշնության նախագահի և Հայաստանի Հանրապետության վարչապետի ստորագրություններին։ Ադրբեջանը փորձ է անում հրաժարվել 2020-ի երակողմ հայտարարությունից և շարունակել պատերազմը։ Արցախահայության անվտանգության երաշխիքների ապահովման նպատակով բազմաթիվ հանդիպումներ ու հայտարարություններ են եղել։ Ռուս-ուկրաինական պատերազմը, սակայն, փոխեց իրադարձությունների զարգացման ընթացքը։ Ադրբեջանը օգտվելով Ռուսաստանի վիճակից փորձում էր ստիպել մեզ, այսպես ասած, հրաժարվել այդ հայտարարության կետերի մեզ ստանձնած իրավունքներից և երկխոսությամբ գնալ իրենց առաջարկված օրակարգով։ Նոր սրացումները կանխելու հարցում մեծ է ռուս խաղապահների դերը։ Արցախը շնորհակալ է, բայց նախագահը նաև արձանագրում է. Հայտարարությամբ ստանձնած ամենակարևոր պարտականությունը Մոսկվան այսօր չի կատարում։ Ֆիքսենք, որ գլխավոր կետերից մեկը, որը հենց Լաչինի միջանցքն է, ամենակարևոր կետը, ես կասեմ, խաղապահների իրականացնելու առումով չի կատարում։ Դրա համար ես բազմաթիվ նամակներ ունեմ ուղղած Ռուսաստանի ղեկավարությանը, նախագահին, խնդրանքներ, կոչեր, ունենք այն, ինչ ունենք։ Արցախի ժողովուրդն, ինչպես 88-ին, ամպես էլ այսօր կանգնել է պայքարի, շատ լավ հասկանալով, որ այդ ճանապարհին նաև զրկանքներ է կրելու, բայց դա հիմք չէ ընտրած ուղուց հրաժարվելու համար, հայտարարել է Արայիկ Հարությունյանը։ Ստեփանակերտը բավականին ակտիվ շփումների մեջ է պաշտոնական Երևանի հետ, նախագահը չի թաքցնում, տարաձայնություններ ևս կան։ Ես ուզում եմ հորդորել Հայաստանի իշխանություններին զերծ մնալ այն քայլերից, հայտարարություններից, որը կարող է կասկածի տակ դնել Արցախի իգնորոշումը։ Գիտեք, շարժումը սկսվել է 88 թվականին ոչ թե մարդու, ոչ թե ղեկավարի, ոչ թե իշխանության, այլ ժողովրդի կողմից, այն արտացոլվել է հանրակվեներով, տարբեր համատեղ ազգային ժողովների, պարլամենտների նիստերով եւ այլն, եւ այն որևէ մի մարդու մենաշնոր չէ։ Եվ ուզում եմ այստեղ հորդորել Հայաստանի իշխանություններին Լեռնային Ղարաբաղի հետ կապված լինել շատ զգուշ։ Ոչ մեկ իրավունք չունի կասկածի տակ դնելու և սահմանափակելու մեր ինքնորոշումը, մեր ինքնորոշման իրավունքը։ Արցախի ժողովրդի ինքնորոշմանն ու կենսական շահերին վերաբերող ցանկացած որոշում կայացվելու է համաձայնեցված և արցախյան շարժման տրամաբանության շրջանակում։ Այդ առումով ակտիվ քննարկումներ են սկսվել պետական ու հասարակական սեկտորի, նախկին ու ներկա պաշտոնյաների հետ։ Նախագահը քննարկումների համար բաց է խնդրով հետաքրքրված քաղաքացիների համար նաև։ Ցանկացած որոշում պետության կողմից, նախագահի կողմից, որը իրականացվի, դա պետք է բխի մեր ժողովրդի շահերից, Արցախի ժողովրդի շահերից, և մյուս կողմից էլ պետք է ըմբռնումով կամ ընկալելի լինի Արցախի ժողովրդի համար և ընդունելի լինի Արցախի ժողովրդի համար։ Միջազգային հանրությունից արձագանքներ եղել են, բայց մինչ այսօր անարդյունք։ Առաջկա օրերին Արայիկ Հարությունյանը կոնկրետ առաջարկներով ու պահանջներով հատուկ կոչով դիմելու է միջազգային հանրության դերակատարներին։ Այսօր պաշարված Արցախը նաև աշխարհասփյուռ հայությունից ակնկալիքներ ունի։ Այստեղ Արցախում այս պայքարը դա պայքար է բոլորի փոխարեն, բոլորի համար, և նպատակը մեկն է՝ փրկել Արցախը, պահել Արցախը հայկական և տալ հնարավորություն Արցախի ժողովրդին ինքնորոշման։ Դրա համար մենք ակնկալում ենք բարոյական աջակցություն այդ բարոյական տարբեր ձևերով, կլինի ցույցեր, կոչեր, չգիտեմ, այլ միջոցառումներ։ Ամփոփելով արցախցիների անելիքներն ու մարտահրավերները, նախագահ Արայիկ Հարությունյանը նշել է, որ Արցախը շարունակելու է ինքնորոշման իր պայքարը, ու դա պայքար է հանուն հայկական Արցախի։ Արմինե Պետրոսյան, Օրլարատվական։